Երեք խորհրդարանում մեկնարկել են 2021 թվականի պետական բյուջեի կատարողականի քննարկումները։ 8-ը եւ բյուջեի քննարկումների հաստատված օրակարգով եւ նաեւ ավանդույթի ուժով սովորաբար բյուջեի քննարկումներին պետք է անձամբ ներկայանան առաջին դեմքերը եւ զեկուցեն կատարված աշխատանքները։ Այնուամենայնիվ երեք շատ նախարարներ ու կառավարության առընթեր մարմինների ղեկավարներ իրենց ենթականներն էին ուղարկել խորհրդարան հաշվետվություն տալու։ Մասնավորապես բյուջեի կատարողականի քննարկումներին անձամբ չեր ներկայացել Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Վահե Ղազարյանը, այլ խորհրդարաներ ուղարկել իր տեղակալին Վարդան Մովսիսյանին։ Վերջինս ժողովուրդ օրաթերթի հարցինի պատասխան այդպես էլ չկարողացավ մեկնաբանել, թե ինչու ոստիկանապետը անձամբ ներկա չէ։ Խորհրդարանական երկրում ազգային ժողովին հաշվետվություն ներկայացնելուց խուսափեցին նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ու ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանը։ Պապիկյանը քննարկման ուղարկել էր իր տեղակալ Արման Սարգսյանին և գլխավոր շտաբի պետի պաշտոնակատար Կամո Քոչունցին։ Որքան էլ պաշտոնյանները պատճառաբանություններ կգտնեն խորհրդարան չգալու, փաստ է, որ խորհրդարանական երկրում այդ պաշտոնյանները չեն հարգում օրենսդիր ինստիտուտի աշխատանքը։ Եվ այստեղ տեղին է մեջբերել դիմադիր Նիկոլ Փաշինյանի խոսքերը, ասված դեռ 2014 թվականի հոկտեմբերի 29-ին ուղղված Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանին։ Պաշտոնյաների դեդապշինա նույնպես գոյություն ունի, այսինքն ամենակների կարտահայտության սկրուտոյ պաշտոնյաները չեն գալիս այդպիսի տենց բան ոչ պրեստիժնի տեղը, գալիս են այսպես պաշտոնյաների մեջ գտնվող առավել ոչ պաշտոնյաները, կամ գուցե նրանք, ովքեր ասենք պատմագիտության դոկտորի կոչում ունեն, գիտության թեկնածու ունեն, նրանց այսպես ասած Հիմա արդյոք իրենց կրոտոյ են համարում ազգային ժողով չներկայացած պաշտոնյանները, թե վարչապետ Փաշինյանն է դարձել նախկին, դեռ պարզ չէ։